Հոսանքազրկումները հաճախակիացել են, նաև օվարային ջրանջատումներ են լինելու։ Ջրային տնտեսության կոմիտեի նախագահն էլ հաստատել է ջրանջատումների անխուսափելիության փաստը։ Ինչ է լինելու հատկապես մարզաբնակ քաղաքացու վիճակը։ Հայտարարել են, ուրեմն կանջատեն, նրանք մեզ չեն նայե, իրանց ձեռն այդ տու է անջատել, կանջատեն։ Դե հիմա թաղամասեր կա, գիշերն անջատում են 11-ից հետո, առավոտ 7-ին տալիս են, բայց էս մերս ինքնահոսի տակ ա, մեր էս մասերը չել անջատում, ջուրը չի անջատում։ Բալա որ սկսեցին անջատել, այ ասում եք արդեն անջատում ա, քաղաքացին ինչպես է ապրելու։ Ամառան մի քիչ ջրի պաշարները շատ են, կողերը, բնական աղբյուրներ կա, մենք ասենք կարող եմ գնանք վեդրով կրենք, բերենք, բայց ես չգիտեմ մյուսները ինչ իմանամ, ես չեմ կարող ասել։ Այն ժամանակ խրտներս հանգիստ էր, գոնե հաղթանակ ենք տանում։ Հիմա պարտություն, օր-օր պարտություն ենք այդ։ Այն ժամանակ հպարտանում ենք։ Վատ։ Գալիս է 92, 93, 94 թվերի նման, որ սպասում ենք, թե երբ պետք է մի ժամ հոսանք տան, բան տան։ Լավ չի։ Հիմա պետք է իրենց քաղաքականություն վարեն, որ Ռուսաստանի հետ առճակատում չլինի։ Ինձ էդ ա թվում այսօրվա դրությամբ։ Մենք այդ մակարդակը չունենք, էլի, ասենք, որ Ռուսաստանը փակեց, մենք ուրիշ տեղից մենք կարողանանք բենզին ստանանք, գազ ստանանք, հեղուկ գազ ստանանք, մեր մթերքները այդ այնտեղ, այնտեղից էլ հացահատիկ պայման մենք սաղ այնտեղից ենք կրում բերում, Կրասնադարի բան կողմերից։ Բա ո՞նց կլինի։